Բոլոր աշխատանքներն էլ կարևոր են։ Չկա ինչ-որ ամոթալի կամ վատ աշխատանք։ Մենք համախմբում ենք եւ ընկերություններին, մեր գործընկերներին, եւ աշխատանք փնտրողներին։ Լինենք մի վայր, որտեղ գործատուն կհանդիպի մասնագետին եւ հակառակը։ Գործ փնտրողի համար առանց այդ էլ այդ պրոցեսը սթրեսային է։ Ձեռագրով թղթի վրա ինքնակենսագրական էին գրում, կողքից հեռախոսով նկարում էին ու ինչ-որ մի հատ անկապ մեյլից ուղարկում էին գործատուին։ Առաջին CV-ի shortlist անելու պրոցեսը անում է ոչ թե HR-ը, այլ արդեն արհեստական բանականությունը։ Գործատուն զանգում է, պայմանավորվում է հարցազրույցի համար, բայց դիմորդը հարցազրույցի չի ներկայանում։ Work life այդ բալանսի մասին շատ ենք խոսում։ Ես տանը նստած մի երկու քլիքով միլիոններ եմ աշխատում, դու ինչի պիտի գնաս առավոտը 9-ից մինչև 9 աշխատես։ Ուսանող ես, բայց քեզնից պահանջում են օրինակ 5 տարվա աշխատանքային փորձ։ Թող աշխատավարձս բարձրացնեն, կանեմ։